Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան սահուն երթնապահովելու համար բարեկները Լոռիում դաժանցեցի են ենթարկել հայր և որդի Ավետիսյաններին, դուժողներն են վկայում։ Ռաֆայել Ավետիսյանը անչափահաս է, հայրն ասում է տասնյակ ոստիկաններ դաժանորեն ծեծել են իրեն ու հիվանդ որդուն։ Ամեն բան սկսվել է նրանից, որ իրենց պապին տաքսու տարեց վարորդին բարեկները հորդորել են ազատել ճանապարհը։ Նա հետևել է հրահանգին ու անկյունում կանգնել, բայց բարեկային ծառայության աշխատակիցներից մեկ ուրիշը, անտեղյակ լինելով, որ հենց բարեկների պահանջով է այդտեղ կայանել, վեճ է հրահրել։ Տարածքում գտնվող քաղաքացիները բարեկներին խնդրել են տարեց մարդու հանդեպ ուժ չկիրառել, բայց չի ստացվել։ Կրվին ստիպված միջամտել են վարորդի որդին՝ Վաղինակ Ավետիսյանն ու 16-ամյա թոռը։ Ես այն եմ հիշում, որ երեխ են ազմաման, էլ ինքը թուղթել ունի, հիվանդա, աչքերը դեր խնդիր ունի, պրոբլեմներ ունի, լիքը վատ, ասենք մահանալուց փրկել ենք, ասենք կոմայից հանել ենք, ամեն ինչից։ Այն տեսա, որ երեխ ուրակ ազին պչա, ութապել եմ 3 հոգով տալիս են երեխան, 4 հոգով, երեխուն հենց մեջին տալիս են, դա հենց հետո ես ինգործողությունները չեմ հիշում։ Ոստիկանությունից պաշտոնական բացատրություն դեռ չկա իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի համար, անհասկանալի է, որ որոշ մարդիկ սկսել են պաշտպանել բարեկներին, նա կատարվածը արյունոտ խայտառակություն է համարում։ Իշխանությունների վարքագիծը վերլուծելով կարող ենք ասել, որ եթե լինում են տեսակություններ, ապա դրանք անմիջապես ներկայացվում են հանրությանը, և մենք որևէ տեսակություն փաստորեն չենք տեսել։ Իսկ ինչ վերաբերում է այսուհետ որևէ տեսակություն ներկայացնելուն, ապա պետք է նաև հաշվի առնենք, որ չի բացառվում դրանց որոշակի մոնտաժման տարբերակներ։ Եվ իշխանությունները, եթե ցանկություն ունեն հանրությանը համոզելու, որ այս բարձրաձայնումը, այս ահազանգը առնվազն ոչ ամբողջապես է իրականության համապատասխան, ապա չմոնտաժված և ամբողջապես տեսանելի և լսելի տեսագրություններ, զայնագրություններ պետք է հանրությանը ներկայացվեն։ Վաղինակ Ավետիսյանն ասում է, որդու առողջական խնդիրները բավականին լուրջ են, ինքն անհանգստացել է, որովհետև նա կարող էր կոմայից դուրս չգալ։ Դա ես մի կողմ կոպիտ ասած, երեխուն ասենք չի կարել էլի, այդքան հոգով գազ փչեն ու խփեն, տանելուց երեխուն մեքենայի մեջ են խփել շատ։ Կատարվածը պետք է հանրային լուրջ արձագանք ստանա, անհրաժեշտ է համարում իրավապաշտպանը, մտահոգիչ է Փաշինյանի Շարասյան հետ կապվող ողբերգական դեպքերի շարքը։ Առաջին դեպքը չի, մենք ունենք բազմաթիվ դեպքեր, մահվան ելքով դեպքեր, հղի կնոջ պատմությունը ամենաարտահայտիչ օրինակն է, և ամենացավալին այն է, որ գոյություն չունի հանրային վերահսկողություն։ Անչափահաս Ռաֆայել Ավետիսյանը ծանր վնասվածքներ է ստացել, ասում է, ուշագնաց է եղել ոստիկանության բաժնում։ Բան չեմ հիշում, մեկի ավտոյի մեջ են խփել 2 հատ, որ տանում են բաժին, ու բաժնում թենց ուշից գնաց, աստմա ունեմ էլի, դեղ էի նկատում, թենց ինչ ոգչել էին, դեմքից ինչ ոգչել էին, թենց լավ չէի, դյան տեղափոխել են, ստիուել, բան չեմ հիշում։ Իրանք են կանչել։ Իրանք են հականչել, բայց ես կողքերում ու ես ուժեղ ցավում էլի։ Քանի տարեկան ես։ 17-ը, ես իրանց ասել եմ ավտոմեքենայի, որ անչափ ասեմ, բայց էլի խփել են։ Գործող իշխանության քայլերը չեն բխում հանրային շահից, ասում է իրավապաշտպանը, նա հորդորում է հանրությանը չլռել և պայքարել սեփական իրավունքների համար, այլապես ամեն պահի կարող են նման դեպքեր արձանագրվել։ Լուսին Ղազարյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։